Մի քանի ակնարկներ մեր դասընթացի վերաբերյալ, եթե նկատել եք գիրակնորյա պաշտամունքի ժամանակ, լինում է, որ աղոթքով եմ սկսում, լինում է, որ ավարտում եմ քարոզը առանց աղոթքի։ Այս առումով ընդգծում եմ առհասարակ մի կարևոր փաստ։ Աղոթքով սկսում եմ հաճախ, երբ խմբի մեջ եմ, եւ պաշտամունքն անցնում է սովորական ինչպես որ քրիստոնյաների մեջ լինում է։ Բացառությամբ ես չեմ աղոթում պաշտամունքների ավարտին այն դեպքում, ուշադիր լսեք, երբ որ Սուրբ Հոգով եմ լցվարկվում եւ պետք է լեզուներով աղոթեմ, այդ ժամանակ ես մղում եմ իմ լսողներին էլ լեզուներով աղոթելուն եւ փակում եմ նյութը, հասկանալի է, չէ՞, որովհետեւ առաջնորդում եմ Սուրբ Գրքի համաձայն, որ եկեղեցում աղոթել լեզուներով բարձրացան նյութերին շնություն չի բերելու, այլ շնություն է բերում միայն աղոթողին, դրա համար ես մղում եմ, որպեսզի անհատապես դուք էլ մտնեք ձեր ներքին սենյակը եւ արդեն աղոթքի մեջ լինեք, որովհետեւ Սուրբ Հոգին մղում է աղոթելու, պարզ է, չէ՞ սա։ Երկրորդ, ինչպես որ Սուրբ Գիրքն ասում է, աղոթք անեմ հոգով, աղոթք անեմ մտքով է։ Տեսեք, մենք հիմա աղոթք արեցինք պաշտամունքից առաջ, աղոթք արեցինք մտքով, ճիշտ է։ Ես նորից եմ կրկնում, երբ որ աղոթք ենք անում Սուրբ Հոգով լեզուներով, արդեն դա պիտի լինի կարգով, եթե մենակ եմ, ես բարձրաձայն կարող եմ աղոթել, իսկ եթե եկեղեցում եմ, ապա պետք է ես Աստծո հետ խոսեմ եւ ոչ մեկին չխանգարեմ, այսինքն ինձ լսելի աղոթեմ իմ ձայնով, բայց ոչ մեկին չխանգարեմ։ Մյուսը պաշտամունքի վերաբերյալ։ Քարոզի նյութը պատրաստվում է հետևյալ կերպ. երբ աղոթում եմ դրա համար, նյութի համար, մի քանի համարներ նույն խնդրի վերաբերյալ ընդգծվում են, եւ ես գրի եմ առնում դրանք։ Պաշտամունքի ժամանակ այդ համարներից բացի Սուրբ Հոգին ելի մի շարք համարներով է առաջնորդում, որոնք տվյալ պահին բնական է չունեն գրած։ Հետևաբար նույն պահին ոչ միշտ կարող են ձեր ցանկության դեպքում այդ համարները փոխանցել։ Վկայեմ մի այսպիսի դեպք։ Աբովյանի պաշտամունքի ժամանակ մշակույթի պալատում 90-ականներին 1000-ից ավել մասնակիցներ էին լինում, մի անգամ հերթական պաշտամունքից հետո մոտեցավ ինձ մի քույր եւ ասեց՝ «Եղբայր, դուք շատ լավ համարներ մեջ բերեցիք, բայց չկարդացիք դրանք Սուրբ Գրքից։ Կարո՞ղ եք փոխանցել ինձ այդ գրածները ձեր»։ Ես ասեցի՝ «Քույրի ջան, ես պահին ձերքից տակ չունեմ գրած, բայց եթե ցանկանաս, հաջորդ տիրակի ես դրանք ինքս քարոզի այդ նյութից, ձայնագրությունից կնիթե ոնց տանեմ կբերեմ»։ Ու հետո ես նույն համարների վրա ինքս էլ սկսեցի աշխատել, որովհետև Սուրբ Հոգին ինքը հենց այդ պաշտամունքի ժամանակ բաներ էր հասկացնում, որ ես նույնիսկ հետո պիտի կարողանայի նորից դրանց վրա ուշադրություն դարձնել։ Իհարկե, սա շատ զարմանալի կարող է հնչել, բայց ասում եմ ձեզ, որ ես չունեմ կրոնավորի, քարոզի, շաբլոնային ինչ-որ տարբերակներ։ Ես խույս եմ տալիս իմ միտքն ավելի շատ օգտագործելուց, երբ որ Սուրբ Հոգին իմ մտքի վրա ազդում է, ես դրան եմ թույլ տալիս մենակ։ Այս առումով ինձ մոտ մի հատ հրաշալի միտք եղավ, կարծում եմ դուք էլ կհասկանաք ու կառաջնորդվեք այդպես։ Ես հորդորում եմ բոլոր այն աշակերտներին, որ լսելու են ինձ, այն համարները, որոնք ես պաշտամունքների ժամանակ հատկապես, պաշտամունքների ժամանակ ընդգծում եմ, որովհետև ուսուցման ժամանակ լրիվ այլ է, հիմա կասեմ, թե ինչու են դրանք տարբեր իրարից։ Պաշտամունքների ժամանակ հաճախ համարների առատությունը, որ ես Սուրբ Գրքից կբերեմ, աշխատեք ինքնուրույն դուք Սուրբ Գրքից դուրս գրել դրանք։ Ես ինքս էլ դա դուրս կգրեմ, իհարկե, դրանում որևէ խնդիր չկա, նույն կերպ կվարվեմ, եւ հետո մենք մի կարճ կհաղորդակցվենք իրար հետ, սա ինչի կնպաստի։ Սա կնպաստի, որպեսզի ոչ միայն նյութը լավ տիրապետենք, այլ Սուրբ Գրքի իմացության մեջ հմտությունները կավելացնի մեր։ Հասկանալի է ինչ եմ ուզում ասել։ Ուրեմն, նորից եմ կրկնում, միտքս որ ճիշտ հասկանանք։ Բացի այն համարները, որ դուք կլսեք Սուրբ Գրքից ընթերցելիս, ես այն համարները, որոնք Սուրբ Գրքից չեմ ընթերցի, բայց դրանց մասին կխոսեմ, դուք աշխատեք Սուրբ Գրքից այդ համարները գտնել։ Համաձայնեցինք իրար։ Մյուս դեպքում, երբ որ ես այդ համարները հետո գրի եմ առնում, նկարելով, ձեզ ուղարկելով, այնքան էլ հաջող չի ստացվում, այլեք ու ինչպես տեսակ նկարեցի, ուղարկեցի, բայց այդքան էլ հաջող չեղան այդ համարները։ Երրորդ, ուսուցման ժամանակ Քրիստոսի աշակերտներ բաժնում, մենք, ինչպես որ քարոզի ժամանակ էր համարների հարցում, ինչպես որ ասեցի, այդպես չենք վարվում, քանի որ վարդապետական խնդիրներին անդրադառնալիս հստակ պետք է Սուրբ Գրքի համարները իմանանք։ Եվ դրանք պիտի ընթերցվի։ Ուստի այս ուսուցումների ժամանակ դուք կունենաք հստակ համարների շարքը։ Հասկանալի է։ Մենք ծերծում ենք անայի մարոյի դեպքում։ Երբ մի բան եմ ասեմ, որ WhatsApp-ով երբ որ զայնագրությունը փորձում եմ ուղարկել, ծավալը որ շատ է լինում, մոտավորապես 25 մեգաբայթ հազիվ են դրանք տանում։ Իսկ այդ մեր պաշտամունքի քարոզի ընթացքում 50 մեգաբայթը համարյա ես կիսում եմ նոր եմ ուղարկում դրանք։ Ծավալի մեծ լինելու պատճառով։ Շատ լավ։ Իսկ այսօր հիմա անցնենք մեր նյութին, որ այսօր պատրաստում ենք ձեզ մատուցել։ Ուրեմն առաջին խոսքը, որ մենք պիտի լսենք գրքից, Առաջին Կորինթացից 2-րդ գլխի 2-րդ խոսքն է։ Եթե գրքերը ձեր մոտ են, բնական է միշտ ձեր մոտ ունեցեք, աշխատեք ունենալ, որպեսզի ինձ հետ միասին թերթեք Աստծո խոսքը։ Ինչպես Բերիայի քրիստոնյաները քննում էին գրքերը։ Ուրեմն, երկրորդ գլխի երկրորդ խոսքում կարդում ենք, որ Պողոս առաքյալը ասում է այն մասին, թե կոնկրետ իր ամբողջ նպատակը, հոգևոր ամբողջ կյանքի այսպես ասած նպատակը ինչն է, եւ խտացված կարծես թե այս միտքը, որ ինքն արտահայտում է, սա իր նպատակը, որովհետեւ միտքս չի դրած մի ուրիշ բան գիտենալ ձեր մեջ, բայց միայն Հիսուս Քրիստոսին եւ այն էլ խաչվածին։ Ուրեմն Պողոս առաքյալը երբ որ լինում էր տարբեր միջավայրերում, եկեղեցիներում, ինքն ասում է այդ խոսքերը, որ իր մտքում ուրիշ բան չկար, բացի այդ ժողովրդի մեջ Հիսուս Քրիստոսը տեսնել եւ այն էլ խաչվածը։ Ինչ է նշանակում սա։ Ինքն ուզում էր որպեսզի, քանի որ առաջնորդում էր բացարձակապես Սուրբ Հոգով, ներքին այդ վկայությունը ստանալ այդ եկեղեցու մասին, որ այս եկեղեցին հաղորդ է Հիսուս Քրիստոսի հետ եւ հատկապես նրա խաչելությունը այս եկեղեցու համար շատ թանկ է։ Ուստի նախորդ ուսուցման ժամանակ ինչերի շուրջ որ մենք ուշադրություն ենք դարձրել որպես աշակերտ լինելու խնդիր, ես կուզեի ձեզանից մի քանի խոսքով լսել, որն է կոնկրետ ձեր մեջ ավելի տպավորվել եւ ինչ ունեք ձեր մեջ առած նախորդ ուսուցման ժամանակ։ Խնդրեմ ազատեք այստեղ, որպեսզի ինձ հետ կիսվես մեր ուսուցման վերաբերյալ ունեցած ձեր ընկալումներով։ Ինչ ենք հաստատա անցյալ դասի դեպքները, այսինքն ես ինչ-որ դեպքերի տեսնում եմ, որ իսկական նպատակը մեր մեջ պետք է ասի հանդեպ սերն է, որ պետք է սեր ունենա։ Եվ այդ ամենակարևոր բանն է, որ սերը պետք է մոտենանք իրան։ Ու հետո պետք է հասկանանք, որ այնքան որ ապաշխարմունքը մտածենք սուրբով, պետք է մեր մեջ սեր ունենա, որ Հիսուսը Աստծո մեջ է և Աստված մեր մեջ է։ Այդ ոչ թե մնացած բանավոր ազգանք, որ ուղղակի այդ ապրենք, որ ազգանք, որ Հիսուսը մեր մեջ է ապրում, և այդ մենք չենք, որ ուղղակի Հիսուս Քրիստոսն է մեր մեջ ապրում, այդպես պետք է հոգով, սրտով, մտքով հասկանանք ու ընդունենք։ Շատ բարի։ Տերը օրհնի, այո, Տերն ասել սրանով պիտի գիտնան, որ դուք իմ աշակերտներն եք, եթե իրարու վրա սեր ունենաք։ Այո, այդ մասին մենք անցած անգամ իմացանք, որ աշակերտների աղ ու լույս լինելը աշխարհում եւ իրար համար անձ դնելը եւ ինչպես Քրիստոսը սիրեց, այնպես էլ մենք պիտի սիրենք իրար, ինչպես որ Քրիստոսը սիրեց, դա նշանակում է ինչ է, իր անձը զոհաբերեց, եւ այստեղ էլ մենք տեսնում ենք Պողոս առաքյալը հենց դա է ասում, որ ուրիշ բան չեմ ուզում ձեր մեջ գիտենալ, բայց միայն Հիսուս Քրիստոսին այն էլ խաչվածին։ Այո, ինքը ուզում էր, որպեսզի այդ եկեղեցու մեջ տեսնել, որ անձերը իրար համար պատրաստ են Հիսուս Քրիստոսի խաչելությամբ իրենց անձերը ոչինչ համարելով, իրենց քույր եղբայրների համար նույնիսկ անձ դնել։ Տեր օրհնի, ուրիշ ինչ վկայություն կարող եք անել, ասենք նախորդ ուսուցման ժամանակ ինչ ենք մենք սովորել, ինչ ենք մենք արել։ Ես ասեմ։ Ասեք մայր։ Հայտնություն էր այս հաստատություն, որովհետև մոտ այ 2 տարի ես դրանպես չեմ եւ հաստատվեց նրանով, որ ասում իրենց պատիրանն է առաջան Հիսուս Քրիստոսն է եւ թեման քրիստոնյանն այն համար հաստատվեց շատ լավն է, որ ավելի անընդհատ անդադար ես ունենամ այս երկու կյանքում առաջ դրած։ Եվ միապեն հարցին ունենա։ Ասենք դրանց վկայության խոսքը, այսինքն մեր վկայության խոսքը, քրիստոսյան վկայության խոսքը չի նաև։ Իհարկե, իհարկե, մայրեքույր, չէ՞ որ Հովհաննեսը հայտնության գրքում որ կարդում ենք, ուշադրություն դարձրեք, թե Հովհաննեսը ինչու էր Պատմոս կղզի հայտնվել, ինչու էին իրեն աքսորել Պատմոս կղզի։ Հիշում եք ինքն ինչ ասում ենտեղ։ Ուրեմն Հովհաննեսն ասում է այսպիսի խոսքեր. Ես Հովհաննես, ձեր եղբայրը, եւ հավասար ընկեր նեղության արքայության, Հիսուս Քրիստոսի համբերության, Պատմոս սփաց կղզումն էի։ Հիմա տեսեք Հովանեսը առաքյալ լինելով հանդերձ, իրան մեծ չի համարում եւ չի ասում, գիտեք ինչքան մեծ զրկանք եմ քաշում, դուք ձեր համար հանգիստ ձեր տներում նստած եք եւ այլն եւ այլն։ Այն ընդհանրապես ասում է, ձեր եղբայր եւ հավասար ընկեր նեղության։ Ինքը գտնում է, որ իր բոլոր եղբայր քույրերը այս աշխարհում, որ այս աշխարհը չարից նա եւ մեզ չի կարող սիրել, մեզ չի կարող տանել, առաքյալը շատ հստակ է ասում, ձեր եղբայրը հավասար ընկել է նեղության, արքայության, Հիսուս Քրիստոսի համբերության, Պատմոս սփաց կղզումն էլի։ Ուրեմն ինչի համար է Պատմոս կղզում, ինքը վկայում է ինչի համար։ Աստծո խոսքի համար եւ Հիսուս Քրիստոսի վկայության համար։ Ուշադրություն դարձրեցիք, երկու հոդվածով է դատվել ինքը եւ ուղարկվել է Պատմոս կղզի։ Պատճառը որն է եղել, որ ինքը Աստծո խոսք էր քարոզում, իսկ իրա նման քարոզիչներ շատ կային եւ շատերը չէ որ ակսորվում էին դրա համար, բայց հատկապես ակսորվում էին նրա համար, կամ տաժանակրության կամ չարչարանքների ենթարկվում էին նրա համար, ովքեր կհամարձակվեին բացի քարոզելը Հիսուս Քրիստոսի հետ ունեցած վկայության մասին վկայել։ Այսինքն Հովանեսը հենց անընդհատ ոչ միայն խոսքներ քարոզում, այլ պատմում էր, թե ինչ կապ ունի ինքը Աստծո հետ։ Այն հայտնությունները, որ ինքը տեսնում էր Պատմոս կղզում, այդ հայտնությունները ինքը ուներ նաև միջև Պատմոս կղզի գնալը։ Ուրիշ հայտնություններ եւ այլն առատություն ուներ Քրիստոսի հետ կենթանի հաղորդակցության վկայության այնպիսի հայտնություններ ինքը ուներ, որ սա ուղղակի շրջապատը բոլորը գիտեն եւ որպեսզի իր վերանը փակեին, իրան ակսորեցին Պատմոս կղզի, սակայն չգիտեին, որ Տերը հատուկ որոշել էր Հովանեսին եւ իրեն մի հատ կաբինետ էր որոշել Պատմոս կղզում, որտեղ պիտի գրեր հայտնության գիրքը։ Հիմա գիտեք ինչն է խնդիրը։ Խնդիրը այո սա է, որ մեր վկայության խոսքով, այո ես ասել եմ, չէ՞ անցած անգամ էլ ասեցի, սրտով հավատում ենք արդարանալու համար, շուրթերով դավանում ենք փրկվելու համար։ Ուրեմն մեր շուրթերի դավանությունը ոչ թե մենակ ասենք գրին, խոսքին, Աստվածաշնչի տողերին հավատալն է, այլ նաև մեր անձնական վկայությունը Քրիստոսի հետ։ Տերը օրհնի ձեզ։ Ուրիշ շատ բարի։ Քանի որ արդեն ես համոզված եմ, որ մի կարևոր բան կար, որը դուք յուրացրել եք եւ այսօրեդ մեր մասնակիցների հետ այդ խնդիրը մենք կարծացնենք, որից հետո կշարունակենք, մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ անցած ուսուցման ժամանակ ես ասել էի, թե աշակերտվելու կարգը ինչպես պիտի լինի եւ պայմանը որն է, որ ապաշխարած լինի, վերստին ծնված եւ Սուրբ Հոգով մկրտված։ Ճիշտ է։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, որ դուք չեք վարդապետում ոչ մեկին, ինչ որ լսել եք, այլ ինչ եք անում, ուղարկում եք վարդապետին։ Տերը օրհնի։ Այսինքն արի ու տես, այսինքն եթե դուք գտնում եք, որ մարդը նորադարձ է, մենք իր հետ առանձին կարող ենք խոսել, մի հատ նորադարձների առանձին խումբ էլ կարող ենք ունենալ, խնդիր չկա։ Եվ ես ասեմ, թե մեկը ոչոքով մկրտվածի բանը։ Մեկը ոչոքով մկրտվածի աշակերտը։ Ինքը ջրով մկրտված է, բայց արդյունքն ունի։ Նայեք, մայրենեքույր, ապաշխարության ավարտը ջրի մկրտությունն է վկայում։ Ջրով մկրտված անձնավորությունը անշուշտ պետք է նաև Սուրբ Հոգով մկրտված լինի։ Եթե իր մկրտությունը ուշացել է, ուրեմն այդտեղ խնդիր կա, որովհետև երբ նայում ենք, որ Ֆիլիպոսը Սամարիայում քարոզեց, այդ քարոզելուց հետո Ֆիլիպոսը երբ որ վերջացրեց իր գործը, եւ մեծ հրաշքներ էին տեղի ունենում այնտեղ, Երուսաղեմում առաքյալներն իմացան, որ Սամարիան Աստծո խոսքն ընդունել է, եւ Ֆիլիպոսը մկրտել էր բավական թվով մարդկանց, արդեն փրկվածների, եւ իրանք եկան, որտիսի աղոտ կանեն, ձեռք էին դնում եւ Սուրբ Հոգին էին առնում, որովհետեւ Սուրբ Հոգին դեռ մեկի վրա չէր իջել։ Այսինքն կար այդ կարգը, առաքյալները հատուկ ուշադրություն էին դարձնում, որ ջրով մկրտվելուց հետո պետք է անմիջապես հենց այդ ջրի գետի ափին աղոտ լինի ձեռնադրությամբ մկրտվածների համար, որպեսզի Սուրբ Հոգին առնեն։ Ես դա մեր եկեղեցում ասել եմ, 50-ական եկեղեցում դա չէին ընդունել, բայց ես հիմա ձեզ նորից եմ ասում, սա հստակ է։ Դա պետք է արվի հենց այդ պահին, երբ որ մարդը Հիսուսի հետ ուխտի մեջ է մտել։ Հասկանալի է։ Հիմա եթե դրվածքը մի քիչ ուշացել է, այստեղ երկրորդ հարցն է առաջանում, եթե ինքը ապաշխարել է, վերստին ծնվել է, արդյոք ինքն ուզում է, որպեսզի աշակերտվի։ Եթե ուզում է աշակերտվի, արդեն իր հետ պետք է մենք առանձին զրուցենք, տեսնենք իր հոգևոր վիճակը ինչ վիճակում է, որովհետև ճիշտ չեն լինում դեպքերը, երբ որ տարբեր հարանվանությունից մարդիկ են ուսում մեր հետ հաղորդել, եւ շփվելուց հետո արդյունքում մենք տեսնում ենք, որ տեղի է ունեցել կրոնական մի արարողություն, որից ասենք տվյալ անձնավորությունը խորապես Քրիստոսին չընդունած լինելով իր ընթացքը գնում է մի հատ ծուր ճանապարհով։ Օրինակ, ես հանդիպեցի ավագ եղբայրների հետ, հետո առանձին զրուցեցի, իրանց անդամներից մոտեցան ինձ հետ զրուցում էին, մեկը մոտեցավ հենց այդպիսի հարցով էլ դիմեց ինձ, եղբայր ասեց, ինչի, ես տարիներով եկեղեցում եմ, Սուրբ Հոգով չեմ մգրտված, բայց ես իրար զրուցեցի, ես հասկացա, որ ինքը ապաշխարացել չի եղել, ինքը ջրով մգրտվել է, բայց ինքն ապաշխարացել չի եղել, մայրենեքույր, հասկանում եք, այսպիսի խնդիրներ կան, որ պետք է քննել ու տեսնել, իրոք մարդու կյանքի մեջ եկել է Քրիստոսը թե ոչ։ Եվ հետո ես երբ որ զրուցեցի, եղբայրներն ասեցին, այո, ինքը մեր եկեղեցուն պրոբլեմա է։ Ու արդեն դրանք ուրիշ հարցեր էին։ Ասածը սա է, որ մենք անհատապես մի հատ զրույց կունենանք այդ անձերի հետ։ Եվ արդյունքում կերևա, ասենք, իրան որ խմբում տեղավորենք, էլի, որովհետև չի բացառվում, որ մենք նորադասների նոր ժողովներ սկսենք անցկացնել եւ գնալով ավելի ընդարձակ մեր լսարանը։ Եվ այդ դեպքում արդեն Աստված ուղղություն կտա, թե ինչպես վարվենք։ Ուրեմն ասացիս իմաստը սա է. ապաշխարությունը, վերստին ծնունդը եւ Սուրբ Հոգու պարգեւ ընդունելը, դրանք Աստծո խոսքի շրջանակներում տեղավորվող աշակերտվելու, որովհետև այդպես է գրված. Աշակերտեցեք մկրտելով, տեսեք, բառը պատահական չի գրված, եւ ես ընտրում եմ այդ Մատթեոս ավետարանի 28-րդ գլխում, որ ես կկարդամ, տեսեք, Տեր Հիսուսն ինչ ասում, չի կարող մեկը գալ ժողովների մի ամիս, երկու ամիս եւ ջրով մկրտված չլինել եւ հանկարծ աշակերտ լինել։ Գրված է. ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք նրանց մկրտելով, Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Ուրեմն աշակերտեցեք նրանց մկրտելով իրար հետ կապված են սրանք։ Հասկանալի է, չէ՞։ Մարդն աշակերտվում է այն պահից սկսած, երբ որ իր սիրտն Աստծուն տրվեց եւ ինքը ուխտի մեջ է ուզում մտնել եւ այսուհետ ուզում է ինքը, չէ՞ որ անցած անգամ ես ասեցի, եթե Հովհաննեսը մկրտում էր, այդ աշակերտներին ինքը պատրաստում էր իրանից հետո եկողին լսելու, ճիշտ է։ Հետևաբար, երբ որ մեկը մեկին մկրտում է, տվյալ անձը պիտի հասկանա, որ ինքը հանձնվում է ուսուցման, հանձնվում է մի անձնավորության, որի ձեռքի տակ նրա խնամակալությունը ընդունելով պիտի շարունակի իր հետագա կյանքը, եւ իր կյանքը պիտի հանձնվի իրեն։ Բայց, քանի որ Հիսուս Քրիստոսի անունով կամ Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով մկրտությունը խիստ տարբերվում է, Հովհաննեսի ապաշխարության մկրտությունից, ապա այստեղ պետք է նաև այդ անձնավորությունը հասկանա, թե ինչ է նշանակում Քրիստոսի անունով մկրտվել։ Եվ սա արդեն խորություն է, որ մինչև ճիշտ իրան չմատուցվի, իրան հնարավոր չի մկրտել, հասկանալի է սա։ Բայց երբ որ սա խորությամբ մատուցվել է այս մկրտության վարդապետությունը, այս անձնավորությունը ուխտի մեջ է մտել Քրիստոսի հետ։ Այդ դեպքում արդեն ինքն աշակերտ դարձած է, այո, իր հետ կարելի է զրուցել, լինում են դեպքեր, երբ մարդը իր շնչի ակտիվության պատճառով չի լեզուներով խոսում, բայց դեր իրան Սուրբ Հոգով է մկրտել։ Լինում են դեպքեր, երբ որ այո, անձնավորությունը ուղղակի չի սովորել, չի իմացել նաև Սուրբ Հոգու մկրտության մասին։ Օրինակ, առաքելական եկեղեցում շատ վերստին ծնվածներ կան, ապաշխարածներ կան, մայրենեքույրի, բայց իրանք Սուրբ Հոգու մկրտություն չեն առել։ Այսպիսի դեպքում արդեն այո, կամ էլ թեկուզ մկրտական եկեղեցներ։ Այս դեպքում մարդկանց հետ պիտի խոսել, դերել ընկետի, որ արդեն իրանց հետ աղոթք արվի, որպեսզի Տերը նաև իրանց Սուրբ Հոգով իրոք մկրտի։ Եկել է դեպք, որ ես 2 տարի Հայաստանում այսպես ունեցել եմ խումբ, այսպես խմբով աշխատել եմ հետները, հետո գնացել եմ Հայաստան եւ մկրտել եմ իրանց եւ իրանք Սուրբ Հոգով են մկրտվել։ Այսինքն ինչ որ իմաստով համացանց այս ինչ որ անում ենք հարանվանություններից էլ, որոնք շատ բաներ տեղյակ չեն եղել, եկել են եւ Աստված իր դուրը ավելի լայն բացելով իրենց ավելի շնորհներին մասնակից արել։ Տերը օրհնի ձեզ։ Շատ լավ։ Եթե մեր այս նախնական զրույցի մեջ էլ ոչինչ չունենք ասելու, ես էլ ասեցի այն ինչ որ կարեւոր էր, որ մենք որպես աշակերտ կարգավիճակը մեր ճիշտ հասկացած կազմակերպչական այս պահն էլ ընկալեցինք, անցնենք առաջ։ Ուրեմն ինչպես մայրենեքույրիկ դուք նշեցիք, ճիշտ եք նկատել, հենց այդպես էլ մենք մեր այսօրվա առարկային պիտի անդրադառնանք, եւ պիտի անդրադառնանք հիմնական այն սյուներին, որոնք վերաբերում են Հիսուս Քրիստոս առարկային եւ փրկության։ Տվյալ դեպքում մեր ուսումնասիրության առարկան ոչ թե ինչ-որ գիտության ոլորտի առարկա է, օրինակ ինչպես պատմությունը, մաթեմատիկան, աստղագիտությունը, այլ մեր ուսումնասիրման առարկան անձնավորություն է եւ ոչ թե ինչ-որ միայն վերացական ինչ-որ միայն գիտություն։ Ուրեմն մեր ուսումնասիրման թեման փրկությունն է, բայց մենք ուսումնասիրում ենք անձնավորության, որը այդ փրկության հեղինակն է։ Ամեն։ Ուրեմն նրա հայտնվելը աշխարհին բացառիկ էր, աննման էր, որովհետև նա թեպետ ծնվեց կնոջից, սակայն նրա ծնունդը եզակի է, եւ նման ծնունդներ երբեք էլ չեն լինելու։ Ուրեմն նա ծնվեց Սուրբ Հոգուց, եւ այդ համարները չեմ ուզի որ զլանանք, եկեք մենք ընթերցենք Ղուկաս ավետարանից, որպեսզի մենք ավելի սկզբնական իսպայից սկսած ավելի լավ ճանաչենք։ Ղուկաս ավետարան առաջի գլուխ 26-ից 31 խոսքերում, երբ որ մենք կարդում ենք Ղուկաս ավետարան առաջի գլուխ 26:31, եւ 6-րդ ամսումը Գաբրիել հրեշտակն Աստվածանից ուղարկվեցավ Գալիլեայի մի քաղաք, որի անունը Նազարեթ էր, մի կույսի մոտ, որ նշանված էր մի մարդի, որի անունը Հովսեփ էր, Դավիթի տանիցը, եւ այն կույսի անունը Մարիամ էր։ Եվ հրեշտակը նրա մոտ գալով ասեց. «Ողջույն քեզ, ով շնորհընկալ, Տերը քեզ հետ, որով օրհնյալ ես դու կանանց մեջ»։ Եվ նա նրան տեսնելով շփոթվեցավ նրա խոսքի համար եւ իր մտքումը մտածում էր, թե ինչպիսի բան պիտի լինի այս ողջույնը։ Եվ հրեշտակը ասեց նրան. «Մի վախենար, Մարիամ, որովհետեւ Աստվածանից շնորհ կտար, եւ ահա կհղանաս եւ որդի կդնես եւ նրա անունը Հիսուս կդնես։ Նա մեծ կլինի եւ բարձրալի որդի կկոչվի, եւ Տեր Աստված նրան Դավիթի հոր աթոռը կտա նրան, եւ նա հավիտյան թագավորի Հակոբի տան վրա, եւ նրա թագավորությանը վերջ չի լինի»։ Եվ Մարիամն ասեց հրեշտակին. «Սա ինչպես կլինի, ըստ որում ես այլ չգիտեմ»։ Հրեշտակը պատասխանեց եւ ասեց նրան. «Սուրբ Հոգին կգա քեզ վրա, եւ բարձրալի զորությունը քեզ վրա կհովանավորե, վասն որ եւ այն ծնված Սուրբն էլ Աստծո որդի կոչվի»։ Այստեղ Մարիամը պատգամ է ստանում, որ ինքը Սուրբ Հոգուց պիտի հղիանա։ Եվ այդպես էլ մենք կարդում ենք նաև Հռոմեացիս թղթում եւ մյուս բազմաթիվ համարներում, նույնիսկ Մարգարեության մեջ, որտեղ հստակ գրված է, որ Աստված իր որդին մարմնացյալ պիտի ուղարկի աշխարհ։ Իհարկե Քրիստոսի մարմնով աշխարհ գալը Սուրբ գրքի բազմաթիվ համաներից միշտ էլ երևում է, բայց սա շատ կարևոր է, որ մենք իմանանք, որ իրոք ինքը կույսից աշխարհ եկավ եւ Աստված ինքը այդպես էլ որոշել, եւ մենք կարդում ենք այսպիսի խոսքեր, հատկապես նրա մարմնից լինելու պահը շատ է նկարագրված Սուրբ գրքում, եւ թե ինչու է այդպես, եւ դրա մասին երկու խոսքով ուզում եմ ներկայացնել։ Հռոմեացիս առաջի գրքի մեջ մենք կարդում ենք. Առաքյալը խոսում է նախ իր մասին որպես քարոզչի, առաջի գլխից 1-ից մինչև 4-րդ խոսքերն են։ Պողոս Հիսուս Քրիստոսից առաքանչված առաքյալ Աստծո ավետարանի համար որոշված, այն որ առաջուց խոստացավ իր մարգարեների ձեռով Սուրբ գրքերում է, իր որդու համար, որ մարմնի կողմանե Դավթի զավակից է եղավ։ Ուշադրություն դարձրեք, որ մարմնի կողմանե Դավթի զավակից է եղավ։ Այնքան անգամ էլ շեշտեցինք Հիսուս Քրիստոս մարդ արտահայտությունը, որ Սուրբ գրքում գրված է։ Ուրեմն սա փաստ է, որ Քրիստոսը կատարյալ մարդ էր, Աստված մարմնի մեջ, ուներ երկու բնություն, եւ սա դասական վարդապետությունն է մեր Քրիստոսին ճանաչելու հենց սկզբից, սա պետք է մենք իմանանք, որ որևէ տարակույս չունենք մենք դրանում, որ դա այդպես էլ եղել է, որ Քրիստոսը եւ մարդ էր, եւ Աստված։ Եվ մենք կարդում ենք այսպիսի տողեր, որ բոլորից քաչ հայտնի Եսայի մարգարեության 7-րդ գլխի հետևյալ խոսքերից, 14-րդ խոսքից. «Սրա համար Տերն ինքը ձեզ նշան կտա. ահա կույսը կհղանա եւ կծնե մի որդի, եւ նրա անունը կկանչե Էմանուել»։ Ուրեմն ուշադրություն դարձրեք, ահա կույսը կհղանա եւ կծնե մի որդի, այս արտահայտությունը շատ թարգմանություններում փոխել են արդեն, ես դրա համար հենց սկզբից եւ ես ուզում եմ ձեզ Քրիստոսի ծննդի հետ կապված այս փաստը ֆիքսել, փոխել են, ախեղաթյուրել են աստվածաշնչերը, շատ հրատարակություններ եւ գրված է կինը կհղիանա։ Հասկանում եք, սեներ, ուշադրություն դարձրեք, որ զորանդակ տարբեր գյուտերով, տարբեր եբրայերեն իբր բնագիր հասկացածներ, իրենց մեծ գիտնականների տեղ դնող անձիկ ամեն կերպ փորձում են Եսայի մարգարեության եբրայերենի այս բառը ոչ թե կույս է նշանակում, այլ կին է նշանակում, մի հավատացեք նման բարբաջանքների, սա ուղղակի հակառակորդի թելը թելող անձիկ են, որոնք մեր Քրիստոսի կերպարն ամեն կերպ ուզում են նսեմացնել, եւ չարն ամեն ինչ անում է, որպեսզի այս կետը մեր շերից դուրս գա։ Դե Եհովայի վկաները բնական է, սա վաղուց արդեն արել են, իրենց Աստվածաշնչերում հենց այդպես էլ գրված է։ Մենք ուրեմն սա պիտի իրոք հասկանանք շատ ստաբիլ ու ֆունդամենտալ ձևով, որ Քրիստոսը կատարյալ մարդ էր եւ Աստված ինքը որոշեց, որպեսզի կնոջ մեջ իր որդուն մարմին տալով աշխարհ բերեր։ Սա հասկացանք բոլորս։ Ամեն։ Եվ այսպես, ուրեմն Սուրբ գրքի ուսումնասիրությունը մեզ տրված է հենց Աստծո խոսքից, հենց անձամբ այս հրահանգը տրված է Հիսուս Քրիստոսի կողմից։ Ինքը Տեր Հիսուս Քրիստոսն էր ասում. «Քննեցեք գրքերը, որ կարծում եք, թե դրանցով կյանք ունեք, դրանք իսկ են, որ վկայում են իմ մասին»։ Շատ լավ էր ասում Հիսուսը։ Եթե ինքն ասում է, առավել ևս Սուրբ Գիրքը մեր համար շատ հարազատ է դառնում, եւ ուրիշ մեկով մենք չենք փորձի Աստծուն Հիսուս Քրիստոսին ճանաչեն, որովհետեւ իրան ճանաչելու լավագույն ճանապարհներից մեկն արդեն տրված է մեզ, որը իր խոսքն է։ 5-րդ գլխի, ինչպես ասացի, 39-րդ խոսքն է դա։ Հովաննու ավետարան 5-րդ գլխի 39-րդ խոսք։ Քննեցեք գրքերը, որ դուք կարծում եք, թե նրանով ունիք հավիտենական կյանք, եւ նրանք են, որ ինձ համար վկայում են։ Ուրեմն ամբողջ Աստվածաշունչը վկայում է Հիսուս Քրիստոսին, Հիսուս Քրիստոսի մասին։ Հայտնություններն ամբողջ Քրիստոսին ճանաչելու մենք միայն Սուրբ գրքի մեջ պիտի փնտրենք։ Իսկ մնացածը տեսիլքներ, մարգարեություններ եւ այլն Քրիստոսի անձի հետ կապ մենք Աստծո խոսքի շրջանակներում պետք է քննենք, որոնք որ տեղավորվում են, մենք կարող ենք ընդունել։ Օրինակ, եթե Քրիստոսին մեկը սևահեր է տեսել, կապուտա չէ է տեսել, մեխերի բազկի մեջ, դաստակի մեջ է, մյուսը բազուկի մեջ է մեխը, մեկ տարբեր ձևով Քրիստոսին նկարագրում են աշխարհի տարբեր տեղերում։ Ճիշտ է։ Ասենք ինչ-որ տեղերում, որ իրենք հաղորդ են եղել, տեսիլք են տեսել կամ մարգարեություն են ստացել դեպի տարբեր ձևերով երազներ եւ այլն։ Ինչ է կարծում, վերջի վերջո այս տեսիլքների մեջ որոնք են ճշմարտությունները։ Ճշմարտությունը որը կարող է լինել։ Հիմա տեսեք, Աստծո խոսքի մեջ, այո, Քրիստոսի արտաքինի վերաբերյալ ոչ մի նկարագրություն չունենք։ Բացարձակապես մենք որևէ նկարագրություն չունենք Քրիստոսի արտաքինի վերաբերյալ։ Կամ օրինակ, երբ որ Պողոսը խոսում է, որ իր ավետարանը անձամբ արել է Քրիստոսից, չէ՞ այդպես է գրված, որ ասում է, որ աշխարհը պիտի դատի իմ ավետարանի միջոցով։ Եվ ինքը մի քանի տեղ դա շեշտում է, որ ավետարանը, որ ինքը քարոզում է, մարդուց չի սովորել, այլ անձամբ առել է Քրիստոսից։ Հիմա եթե մեկը հաշտ ասի, լավ, այդքան բաները, որ դու ասում ես, Պողոս առաքյալ, այդքան հայտնություն ունես, ասում ես դեր հայտնվես, խոսես, բայց ինչի՞ մի օր մի հատ նկարագրություն չես տվել, թե ինչ տեսքով է հայտնվել քեզ։ Ես խորապես համոզված եմ, որ նույնիսկ այդ հրահանգն այն ինքը Պողոսը առել Հիսուսից, որ որևէ նկարագիր անգամ ինքը չնկարագրի իրեն, թե ինչ տեսքով է հայտնվել։ Ինչ հասկանում եք ինչ եմ ուզում ասել։ Այո։ Ոչ միայն արգելված էր դիմանկար անելը, այլ ընդհանրապես դա չի տեղավորվում անգամ Երից գրքում, երբ որ մենք կարդում ենք, որ Տերը Մովսեսով Իսրայել ժողովրդի հետ պետք է ուխտ աներ, եւ մենք այնտեղ տեսնում ենք հստակ, որ պատվիրանների մեջ ինքը մեկնություն է տալիս Մովսեսին եւ ասում է, որ չլինի հանկարծ Արուի կամ Էքի նմանությամբ ինձ պաշտես, այսինքն դրանց պատկերի նմանությամբ։ Այնտեղ շատ հստակ այդ մասին հրահանգ կա։ Մայրիկու, հասկանում եք։ Ուրեմն դա երբեք չի կարող խախտել Տերը, անգամ գալիս իրան ասում են բարի վարդապետ, ինքն ասում էր ինչու ես ինձ բարի ասում։ Նա շատ լավ գիտեր, որ մարմին տեսան, ընդամենը այդ մարմնի գործունեությունը տեսան եւ այլն, բայց իր մեջ Աստծուն չտեսան։ Բնական է, եւ ինքը դա արգելում էր։ Եվ ելի մենք շատ տեղերում Պողոս Հարաքյալի խոսքից իմանում ենք, որ Հիսուսին էլ մարմնով եկած գիտենք, եւ այստեղ շատ հետաքրքիր հարց է առաջանում։ Պողոսն ինչպես է ինքը իմանում, որ մենք գիտենք Հիսուսին մարմնով եկած։ Ասինքն ինքը միջև Քրիստոսի խաչելությունը Քրիստոսին տեսել էր մարմնավորապես, Սա շատ հետաքրքիր վկայություն է, որ Պողոսն ասում է, այլևս հիմա մեկին այդպեսին չենք ճանաչում։ Կամ մի քիչ հարցը որ բաց է մնում, չեմ ուզի կարծիքների մեջ գնալ, բայց եթե Պողոսն ասում է, որ Քրիստոսի մարմնով եկած, չէ՞ որ նրա դարձը վերջի վերջո տեղի է ունեցել երբ, նրա դարձը տեղի է ունեցել Քրիստոսի խաչելությունից հետո։ Եվ Քրիստոսի Չէ, ոչ թե յուրահատկությունն է շեշտվում այնտեղ, մանրակույր, այլ ընդամենը շեշտը դրվում է սրա վրա, որ մենք ոչ թե մարմնավոր, նյութական պատկերացնենք մեր Աստծուն ու երկրպագենք ու կուռք շինենք, ինչպես այսօր սովոր են, անգամ եթե հիշում եք Մովսեսի մարմինը Տերը այնպես ծածկեց, որ չգտնեն, որովհետև Սատանան անգամ Միքայելի հետ կրվում էր Մովսեսի դիակի համար, որովհետև նա ուզում էր պաշտամունքի առարկա շինել Մովսեսի դիակը, ճիշտ է։ Եվ ահա հենց այդ պատճառով էլ Աստված շատ լավ գիտի, որ մարդկային բնությունը կռապաշտությունն է, ամենալավ այսօր քարոզիչն անգամ կարող է ցանկացած եկեղեցում կուռք դառնալ, հասկանալի է։ Եվ սա հենց վկայում է այն մասին, որ շեշտը մենք չենք դնում այն բանի վրա, որ անպայման ինչ որ արտաքին կերպարանքը մեր Քրիստոս կարևորվի եւ դա Սուրբ գրքում էլ չենք տեսնում որ այդ տեստինի։ Այսպիսով, քանի որ մենք արդեն նրա մարդեղության խնդիրը նայեցինք, որը խիստ կարևորվեց, որ Քրիստոս որպես մարդ աշխարհ է եկել, եկեք ուրեմն մի քանի համարներով իմանանք մի կարևոր միտք է, բացի այս կարևոր միտքը, որ ես հիմա ձեզ փոխանցեմ, հիշեցնեմ, որ ները, որ պատրաստվում աշխարհ գալ, ինքը պետք է կույսի ցղանալու, մոլորությունների մեջ տանելու համար մեսիայի կարգավիճակ ձեռք բերի, բայց բնականաբար մենք գիտենք, որ ինչ որ մարդու մեջ մտնելով ա, որ ները պիտի գործի, եւ երբեք էլ նա չի կարողանալու կրկնել կույսից ծնունդ եւ լինել մեսիա եւ մոլորեցնել աշխարհին, բայց ինքը սարքի այդպիսի բաներ։ Բայց միանշանակ մենք պետք է հիշենք, որ լինելու է ինչ-որ մեկը, որի մեջ մտնելու է Սատանան, եւ իր ջերմնական զորությունով անձամբ հենց Սատանան մտնելու է այդ մարդու մեջ, եւ այդ մարդու մեջ սկսելու է գործել։ Սա ուղղակի ես նշեցի նրա համար, որովհետեւ հрьяաները միջև հիմա էլ ընդունում են, որ Մեսիան պետք է գա եւ իրենց ազատագրի, եւ դա համաշխարհային իշխանություն, հենց սրան են փափագում, եւ անգամ կան YouTube-ում մի քանի կադրել դոկումենտալ, որ հрьяա ռաբիները իրենց իշխանավորներին անընդհատ անհանգստացնում են, արագացրեք, երբ պիտի ինքը գա, երբ պիտի ինքը գա։ Դա արդեն դոկումենտալ վկայություններ են, որ այսօր կան։ Մատթեոս 16-րդ գլխի 13-ից 16-ում լսում ենք հետևյալ խոսքերը։ Հիսուսը դուրս գնաց Ֆիլիպպիայի Կեսարիայի կողմերը եւ իր աշակերտներին հարցնում էր եւ ասում. «Մարդիկ ինձ համար ո՞վ են ասում, որ մարդի որդին լինի»։ Նրանք էլ ասեցին, ոմանք Հովհաննես Մկրտիչը, մյուսները Եզյան, ուրիշները Երեմիան կամ մարգարեներից մեկը։ Հիմա ուշադրություն դարձրեք, որ Հիսուսն ուզում է, որ իրեն ճանաչեն։ Հիսուսը ուզում է, որ իրեն ճանաչեն, եւ այդ ճանաչողության համար ինքը հարց է տալիս, որ ինչ են խոսում իր մասին։ Եվ ասեց. «Իսկ դուք ով եք ասում ինձ համար թե լինի»։ Սիմոն Պետրոսը պատասխան տվավ, ասեց. «Դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին»։ Եվ Հիսուսը պատասխան տվավ ասես նրան. «Երանի քեզ, Սիմոն Հովնանի որդի, որովհետև մարմինը եւ արյունը չհայտնեց քեզ, բայց իմ Հայրը, որ երկնքում է»։ Ես ուզում եմ սրա վրա հատուկ շեշտ դնել, որ քրիստոսոլոգիան կամ Քրիստոսի մասին ուսմունքը իր մեջ պարունակում է անձամբ Աստծուց հայտնություն ունենալ իր որդու վերաբերյալ։ Ես խնդրում եմ ցանորից լսեք։ Քրիստոսի ճանաչելը պետք է լինի հայտնությամբ։ Եթե դա հայտնությամբ չի եղել մեր կյանքում, ապա մենք ընդհանրապես կուտակել ենք կամ ձեռք ենք բերել պատմական հավատք, որը ոչ մի օգտակարություն չունի։ Անկամ եթե վկայությունը լսել ենք մեկի եւ սկսել ենք Սուրբ Գիրքը կարդալ, եթե այս երկուսը միասին մեր մեջ Քրիստոսի հայտնությունը չի բերել եւ պատճառ չի հանդիսացել, որ մեր սիրտը խոնարհվի իր առաջ եւ մենք փոխվենք, մենք չենք ճանաչել Քրիստոսին։ Հասկացանք ինչի մասին եմ ասում։ Ուրեմն տեսնում ենք, որ Պետրոսը հայտնություն ստացել, բան արտահայտել, բայց հեչ էլ խաբարել չեղա, որ դրա հեղինակը ինքը չէր։ Տեսեք մարդու խղճուկ վիճակը։ Եվ Տեր Հիսուսն ասեց. «Երանի քեզ, Սիմոն Հովնանի որդի, մարմինը արյունը քեզ չհայտնեց, թե ով եմ ես, բայց իմ Հայրը, որ երկնքում է»։ Հայրը երկնքից բերեց Պետրոսին մի վիճակի, ինքը խոսքի լացեց ուսկի չհասկացավել, որ դա հորից է եղավ։ Ինչի եմ սա ասում, որովհետև քիչ հետո Պետրոսը նրան մի կողմ կտանի Հիսուսին, կհանդիմանի նրան, երբ որ ինքը կասի, որ քահանայապետների դպիրների չարչարվելու եմ, սպանվելու եմ եւ այլն հարություն պիտի առնեմ, քիչ հետո Պետրոսը պիտի ասի, «Քավլիցի Տեր, այդ բանը չի լինելու» եւ Տերը իրան շուտ կգա կասի, «Հետից գնա Սատանա»։ Տեսեք մարդու խրճուկ վիճակը։ Քիչ առաջ հոր հոգին էր ներգործել, իսկ հիմա որ հոգին ներգործում, ինքը Սատանան անցավ։ Ուրեմն մարդը միշտ խոսելի է, սիրելիներ։ Միշտ խոսելի է, եւ մեր աշակերտվելու նպատակը սա է, որ մենք անցնենք աշակերտների Սուրբ գրքում նկարագրված մինչև Քրիստոսի խաչելությունը, մինչև Պենտեկոստեի Սուրբ Հոգով մկրտությունը աշակերտների փորձություններով անցնենք, ու շատ արագ սկսենք լսել Սուրբ Հոգու ձայնը եւ զանազանենք, թե ինչ հոգուց ենք առաջնորդվում։ Ամեն։ Ամեն։ Ուրեմն սա է մեր խնդիրը։ Մարկոս ավետարանի 8-րդ գլխի 27-րդ խոսքը լսենք։ Հիսուսը իր աշակերտների հետ դուրս գնաց Ֆիլիպպիայի Կեսարիայի գյուղերը եւ ճանապարհին հաշտում էր իր աշակերտներին, ասում. «Մարդիկ ինձ համար ո՞վ են ասում»։ Ուրեմն տեսեք, Տեր Հիսուսը Մարկոսի մեջ արդեն վերջում եւ Տերը ներխոսն ասում, բայց այստեղ մի նախադասություն կա, Մարկոսի մեջ գրված։ Եվ նա նրանց ծաղկեց, որ ոչ ոքի չասեն իրան համար։ Եվ Տերը ինքը արգելեց, որ ոչ մեկի չասեն, ուրիշ տերերում կարծում ենք, որովհետեւ իր ժամանակն էլ չէր ասել։ Վերջապես Տեր Հիսուսի անձի վերաբերյալ Ղուկաս ավետարանի 3-րդ գլխից էլ մենք ամբողջովին կարող։ Ինչու՞ համար հնարավոր է որ իսկապես դրանք անձան պայքարեն։ Չէ, իրանք ընդունակ չէին, որ ժամանակից շուտ հալածվեին։ Դա բերելու էր մի վիճակի, որ հրեաները սկսելու են իրանք հետապնդել, որովհետև Հիսուսին կճանաչեին որպես խռովարար, իսկ իր հետևորդներին հեղափոխականներ։ Հասկանալի է։ Քաղաքական իմաստով Տեր Հիսուսը ոնց որ իրանց ուսում էր, որպեսզի առայժմ հենց չէին աճել այն մակարդակի, որ իրանք կարող էին որպես երկնքի արքայության աշակերտներ, ավետարանիչներ համարձակ գնային եւ ավետարանային։ Դրա համար դեր պատրաստ չէին եւ Տերն ասեց ոչ մեկին չասեն այդ մասին։ Բարձր։ Ուրեմն Ղուկաս ավետարանի 3-րդ գլխում մենք կարդում ենք Հիսուսի ազգաբանության մասին։ Եվ այս ազգաբանությունը այնքանով է հետաքրքիր, որ տանում է միջև Ադամ։ Եվ մենք այստեղ մեկ անգամ եւս համոզվում ենք, որ այո, Քրիստոսի մարտերությունը շատ հստակ ընդգծված է։ Մատթեոս 22-րդ գլխի մեջ 41-րդ երբ որ փարիսեցիները հավաքված էին, Հիսուսը նրանցից հարցրեց, ասեց. «Ձեզ ինչպես է երևում Քրիստոսի համար նա ում որդին է»։ Նրան ասեցին. «Դավիթի»։ Ճիշտ ասեցին արդյոք, թե ոչ։ Երբ որ Հիսուսը հարցրեց, Հիսուսը ում որդին էր, Մեսիան ում որդին էր, որ պիտի սպասում եք, որ նա պիտի գար, ասեցին Դավիթի։ Բայց մանայք, Մատթեոս ավետարանի առաջի գլխի առաջի խոսքը հենց այդպես էլ ասում է. Աբրահամի որդի, Դավթի որդի Հիսուս Քրիստոսի ծննդյան գիրքը։ Պարզ գրված է, որ Հիսուս Քրիստոսը Դավթի որդին է։ Ես էլի համարներ կան 2 Տիմոթեոս 2:8, որ Դավթի սերունդից էր։ Եվ այս մասին ասենք բավականին շատ է գրված, Մատթեոսի մոտ ավելի շատ, Մարկոսի մոտ ասենք մի 3 անգամ, Ղուկասի մոտ 4 անգամ, Մատթեոսի մոտ 10 անգամ, որ Հիսուսը Դավթի որդին է։ Եվ բժշկողները, նրանք ովքեր բժշկության ցանկություն ունեին, հատկապես Մատթեոս 9:27-30, 15-րդ գլուխ 21-28, 20-րդ գլուխ 29-34 այս 3 հատվածները բժշկվել ցանկացողները Հիսուսին Դավթի որդի են, չէ՞ ասում։ Հիշում եք Բարսուլեոսը, որ տանջում էր։ Այսինքն բոլորը լավ գիտեին, որ նա որ պիտի գա Իսրայել ազատագրելու, Մեսիան Դավթի որդին պիտի լինի։ Բայց հիմա Հիսուսը հարց է տալիս. «Ձեզ ինչպես է երևում Քրիստոսի համար»։ Ես այստեղ ուզում եմ մի կարևոր շեշտադրում անել, եւ ես համար մի նոր հայտնության նման մի բան է։ Նա ում որդին է։ Նրան ասեցին Դավիթի։ Ինչու Հիսուսը չասեց։ Շատ ճիշտ ասեցիք, որ ես Դավթի որդին պիտի լինեի եւ ես հենց Դավթի որդին եմ։ Ինչու սա Հիսուսը չի ասում։ Այն ինչ կարող են սրա մասին ասել։ Դրա փոխարեն միանգամից շտապեն ձեզ ասել, թե իր պատասխանը ո՞րն էր։ Ո՞րն էր իր պատասխանը։ Ահա ես ընթերցում ձեզ։ Նրանց ասեց. «Ապա ինչպես է»։ Ուրեմն Մատթեոս 22-րդ գլուխն է 41-րդ խոսքից եմ ես ընթերցում, Atenin tersteci meyhatvatı, aslı memekuri, müse, nekevi hatvatı. Nümtesek, ince asum Hisusa, Hisus nasıme. Apa inçu David hokom neran terek uçum, aselok teelinin piroş nasaz, imaç kovmanız değil, miçev kotuşnam nerek kovotneri patvandan denir. Adiyete David neran terek uçum, ne inçperse nera borti. Եվ ոչ ոք չէր կարողանում մի բան պատասխան տալ նրան։ Այն օրից հետո էլ մեկը չէր համարձակվում նրանից մի բան հարցնելու։ Տեսեք ինչ հրաշալի պատասխան։ Ինչ հրաշալի պատասխան։ Ինչ է կարծում, այստեղ հակասություն կա Սուրբ գրքում արդյոք։ Ինչու է Տեր Հիսուսը այսպես վարվում։ Ինչու՞ չի ասում, այո դուք ճիշտ նկատեցիք, ես Դավթի որդին եմ հենց որ կամ։ Այդ ինքը իրենց միանգամից մեկ այդ համարաբերում Սուրբ գրքից և ասում, ապա ինչպես Դավիթը նրան հոգով Տեր է կոչում, ասելով, Տերն իմ Տիրոջն ասեց, իմ աջ կողմը նստիր, մինչև քո թշնամիները քո գոտների պատվանդան դնեմ։ Այ այս մասին ինչ կարող եք ասել քույրեր։ Ես չէ ասում, որ ինքը նայում Աստծո է։ Ոչ միայն Դավիթի որդին է, ինքը նայում Աստծո որդին է։ Այս կոնտեքստում Դավիթի այս կոնտեքստում այդպիսի բան ինքը չի ասում։ Իր Աստծո որդի լինելու հանգամանքը այստեղ ինքը չի շեշտում, թեպետ այստեղ որ Դավիթն ասում է Տերն իմ Տիրոջն ասեց, նստիր իմ աջ կողմը, մինչև որ թշնամիները քո գոտների պատվանդան դնեն, չէ՞։ Սա մի հետաքրքիր համար է, որ ամբողջ փարիսեցիների, ռաբիների ինչքան գլուխ կոտրեին ու դրա նման շատ համարներ կա հին ուխտում, որոնց խորությունը դեռևս մարդկությունը չի բացահայտել, անգամ փարիսեցիները։ Եվ նա ես ուզում եմ բացատրել, թե ինչու Հիսուսը այսպես պատասխանեց։ Բանն այն է, որ փարիսեցիները Հիսուսին մոտենում էին եւ ընդամենը նրա որդի լինելու հանգամանքն էին ուզում ճշտել։ Ում որդին ես, որովհետև իրանք Սուրբ գրքից գիտեին, որ Հիսուսը աշխարհ պիտի գա, որպես Դավթի որդի, այո, հստակ այդ համարները կային։ Բայց ամբողջ խնդիրը կայանում էր սրանում, որ հին ուխտում Հիսուսի մեսիական աստվածային ծագմամբ մարդ լինելը ամբողջ հին ուխտում փակ էր։ Դուք ինձ հասկացա՞ք, այո, ամբողջ հին ուխտում ոչ մեկը չէր կարողանում հասկանալ, որ Աստված մարդասած պիտի աշխարհ գա։ Թեպետ մարգարեությունները բոլորը կային այդ մասին, խոսում էին այդ մասին։ Եսայի մարգարեության միայն 60-ատ մարգարեություն կար Հիսուսի անձի վերաբերյալ, որոնցից բոլորն էլ կատարվեցին Հիսուսի կյանքում, եւ այդ մարգարեությունների խորությունները միայն եթե Տերը բացեր պիտի հասկանային։ Եվ սա առաջինը, որ Տեր Հիսուսը նույն ձևով մարգարեություններից մեկը, որ իր մասին է գրված, բացահայտում է եւ կանգ առնում է տեղ։ Ինքը սիրում է նրանց հանդեպ, ում որ չի տրված երկնքի արքայության խորհուրդները իմանալ, իր հարցադրումով փակել խնդիրը։ Հիշում եք, երբ որ եկան ասեցին, «Բա եթե դու Ելիան չես, Մովսեսի չես, կամ ես մեկ այն մեկը չես, մարգարեներից մեկը չես, ինչպես գրված էր Մովսեսն ասել էր, մարգարեներից մեկը պիտի լինի, ով որ նրան չլսի քարկոծի եւ այլն»։ Ինչու ես մկրտում։ Հիշում եք ինչ ասեց ինքը։ Ասեց Հովհաննեսի մկրտությունը Աստծուց էր թե մարդկանցից։ Այո, այո։ Այսինքն դուք ես բարեպաշտի տեղ եք դրել, եկել եք ինձ մոտ բան եք հարցնում, որ ես ձեր բարեպաշտության մեջ, գիտելիքի մեջ մի բան ավելացնեմ ու գնանք պարտենանք, այն ինչ որ։ Բայց ես հիմա ձեզ հարց եմ տալիս, ու ձեզ ցույց եմ տալիս, որ դուք ինչքան խեղճ ու կրակ ժողովուրդ եք, որ ձեր կրոնական պատկերացումով այդ մարդուն ոչինչ չասվեցիք, գլխատեցիք մտածելով, որ այդպես անելով կփակեք իր բերանը ու ինքը ոչ մեկի չի հանդիմանի։ Եվ իրանք ասեցին, ասենք մարդկանցից էր, կասի բայ դեպքում ինչու են ժողովուրդը իրան մարգարեի տեղ ընդունում, եւ անգամ քահանաներն էին ընդունում, շատերն էին ընդունել, կամ Հերովդես նույնիսկ ինքն էր ընդունում, չէ՞, Հովհաննեսին շատ բաներ հարցնում։ Երկրորդ, եթե ասեին Աստծուց էլ պիտի ասել, բայց ինչու իրան սպանեցին։ Եվ դրա համար իրենք էլի պապանցվեցին, բան չունեցան պատասխանել։ Հիսուսը ունի մոտեցման մեթոդ։ Նրանք, որ իր աշակերտները չեն, ինքը կարող է այնպիսի հարցադրմամբ տեղները դնել, այսպես ասած, որ այդ բերանները ջուր կազմեն, ոչինչ չեն խոսի։ Սրանք արժանի չէին, որպեսզի Հիսուսի աստվածության խորհուրդները։ Ամեն, ամեն։ Եվ սրանով նաև ժամանակ կշահենք։ Դա մեր Տիրոջը նմանվելու, սովորելու, աշակերտելու օրինակներից մեկն է, քույրեր։ Մենք հաճախ մարդկանց հետ զրուցելիս պիտի մեր ժամանակը ծախու գնենք։ Մարդիկ կան, որոնք իրենց գիտելիքներով փորձեն մեր հետ հաղորդ լինել Արսոխոստի շրջանակներում, բայց նրանց նպատակը ապաշխարելը չլինի, նրանց նպատակը իրենց սիրտն Աստծուն տալը չլինի, եւ այդպիսի անznավորություններին պետք է մենք կարողանանք Աստծո հոգով իհարկել, ճիշտ ձևով, շատ գեղեցիկ ձևով զրույցը փակել։ Այդպիսի այս բանի մեջ Աստված որոշակի հմտություն տվել է Փառք Աստծուն, եւ երբ որ ես տեսնում եմ, որ իմ առջեւ օրինակի համար նստած են ուղերներ եւ ուզում են ինձ այդ որոշակի հոգեվոր հարցեր քննարկել, արդեն Աստված ինձ սովորեցրել է, որ մարդու մեջ եղածը պետք է ինչ անել, ամբողջովին դատարկել, տեսնել, համաձայնվում է ինքը դատարկվի դրանից հետո նոր ինչ անել, խոսել Քրիստոսի խոսքը։ Եվ ես խոսում եմ բոլորովին այն դաշտում, ինչ դաշտում ինքը կա։ Այդ հիմա տվյալ դեպքում փարիսեցիները մի դաշտ ունեին, այդ դաշտը որդի լինի գաղափարն էր, որ իբր գիտեին, որ Դավթի որդին պիտի լինի, եւ Հիսուսը հենց այդ դաշտում իրան։ Նիկոդեմոս եկավուրիշ դաշտում ինքը հենց այդ դաշտում իրան ցույց տվեց իր տեղը եւ ինքը վերջում խոնարհվեց։ Մինչեւ մարդուն ինքն իր աչքից չհեղինակազրկեք, ավետարան չի քարոզվի։ Մինչեւ մարդը չհոգնի աշխարհից, ինչպես գրված է, եկեք ինձ բոլոր հոգնած ու բեռնավորվածներ։ Պետք չի մարդուն ավետարան խոսել, որովհետև անznավորությունը պետք է հոժար լինի, որ իր ունեցածը ոչինչ մի կողմ պետք է դնի եւ ընդունի այն ինչ որ մատուցվում է։ Այս մասն էլ ընկալեցինք մենք, չէ՞։ Ուրեմն անցնում ենք առաջ։ Նրա մարդեգության նպատակը որն էր։ Հիսուս Քրիստոսի աշխարհ գալու, մարդ լինելու եւ աշխարհ գալու նպատակը որն էր։ Ինչպես որ մենք միշտ կարդացել ենք եւ գիտենք, որ Աստված մարմնով հայտնվեցավ, հոգեով արդարացավ։ Եվ այդպես շարունակ մենք արթում ենք նաեւ ուրիշ հատվածներում, որ Քրիստոս իրապես ինքը մարմնացյալ Աստված էր։ Հիմա մարմնով իր գալու նպատակը որն էր։ Աստված մարդկության համար ինքը մարմնով իր որդուն ուղարկեց, ասել է, թե Աստված լինելով այդ մարմնի մեջ, այդ մարմինը ընդամենը մի նպատակի պիտի ծառայեր։ Եվ այդ նպատակը զոհ լինելն էր։ Հասկանալի է սա, որ Տեր Հիսուս Քրիստոսի մարմնի պատրաստվելը, մարմին ունենալը մի նպատակ ուներ, որպեսզի աշխարհի մարդկության համար նա զոհ լիներ։ Այդ մարմինը երկրպագության համար չեր ուղարկվել։ Ես ուզում եմ սա շեշտել։ Երբեք զոհացուն երկրպագության նպատակով չի լինում։ Լսում ենք։ Այսպիսով, Եբրայեցի 10-րդ գլխի 5-ից 10-րդ համարում կարդում ենք։ Բայց ուրեմն ես այդ ամբողջ գլուխը ես չեմ կարդա, դուք հետո կկարդաք, բայց այստեղ կարևոր մի բան կա, որ ես պիտի ներկայացնեմ 40-րդ Սաղմոսից, այսօր այդ մասին խոսել եմ, եւ այստեղ ինչ է գրված։ Ասում է, բայց նրանով ամեն տարի մեղքերի հիշատակ է լինում, զոհաբերությունների մասին է խոսում եւ ասում է, վասնզի մեղքերի անկարելի է նոխածների ցուլերի արյունը մեղքեր վերառնել, նրա համար աշխարհ մտնելիս ասում է 5-րդ խոսքից 10-րդ խոսքից զոհ եւ պատարագ չկամեցար, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար։ Ուրեմն զոհ եւ պատարագ չկամեցար, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար։ Ողջակեզների եւ մեղքի համար պատարագների չհաճեցիր, այն ժամանակ ասեցի, թե ահա գալիս եմ, գրքի տոմսումը դրված է ինձ համար, քո կամքն անելու, ով Աստված։ Հիմա ես այստեղ հպանցիկ մի բան եմ ասեմ ու կշարունակեմ, որ այսօրվա մեր ուսուցման սկզբից մի բան ակնարկեցի ձեզ, որ քարոզելու, խոսելու ժամանակ հաճախ մենք սուրբ գրքից համարներ ենք բերում, որ այդ համարները հետո կարդալու ժամանակ նոր կարող ենք ասենք գրառումներ անել։ Ահա դուք նկատեցիք, որ Պողոս Արաքյանը այստեղ ինքը մեջբերում է անում, նրա համար աշխարհ մտնելիս ասում է, ինքը մեջբերում է 40-րդ Սաղմոսի մեջ գրվածը, բայց եթե այդ Սաղմոսը բացեք, այս համարի մեջ մի նախադասություն կա, այնտեղ չկա։ Օրինակ, այն զոհ եւ պատարագ չկամեցել, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար, այս նախադասությունը չկա։ Սրանով չի նշանակում, որ նոր կտականի մեջբերողը մեջբերել է 5 կտականի Սաղմոսից շատ սխալ կերպով, ոչ։ Եբրայեցի ստեղծում 30 մեջբերում կա, շատ քիչ տեղերում ա, որ կարող եք դուք հանդիպել այդ մեջբերումների ճիշտ համարը, որ այսինչ Սաղմոսում ա գրած կամ ա։ Հաճախ չի բերվում, դրանք բերվում է Սուրբ Հոգուց համարները, իսկ այստեղ 70-ից թարգմանությունից է թերևս եղած, որովհետև այս նախադասությունը 70-ից թարգմանության մեջ բնագրում հունարենի կա։ Haskanalia. Chin? Sai lugaki ez hamar vor mi marmin patrastetsir ints hamar. Ուրեմն Տեր Հիսուսի համար Հայր Աստված մի մարմին է պատրաստել եւ ես ինքս նորից եմ ուզում մի բան շեշտել, որ նորից չկրկնվեմ. Զոհ եւ պատարագ, սրանք տարբեր են իրարից, թե ոչ։ Հիշում եք այդ տարբերությունը, ես որ խոսել եմ, երբ եմ խոսել սրա մասին, զոհի ու ծայի մասին։ Աբելը ինչ բերեց։ Աբելը ինչ բերեց։ Ծննդոց գրքում կարդում ենք, որ Աբելը ընծա բերեց, ճիշտ է։ Եբրայեցի թղթում մենք Աբելի վերած եք տեսնում ենք պատարագներ։ Հիշում եք սրա մասին խոսել եմ, որ Աբելը սկզբից պիտի պատարագն աներ, հետո նոր ընծան, այսինքն զոհը պիտի արվեր, հետո նոր ընծան։ Զոհից հետո նոր Աստված պիտի ընդուներ ընծան, հասկանալի է, չէ՞ սա։ Որովհետև որոշներն ասում են, որ կարևոր չէ թե Կայենը ինչ էր բերելու, ոչ, նման բան չկա, Կայենը պիտի գար զոհաբերես, հետո ընծաբերես, ուրիշ ոչ մի մեկնություն մենք չենք կարող ընդունել։ Պարզ է, չէ՞ սա այդ։ Ուրեմն, մենք մինչև հիմա ձեզ հետ միասին ուսումնասիրեցինք Հիսուսի մարտերությունը։ Հիսուս Քրիստոս փրկիչ։ Փրկիչ, այսինքն հունալենում Հիսուս Քրիստոսը ինքը ինչ է նշանակում։ Ուրեմն, ինչպես օտյալ փրկիչ։ Ամեն, այո, օտյալ փրկիչ։ Հունարեն Հիսուս փրկիչ նշանակում է օտյալ փրկիչ, նույն ձևով Մեսիա նշանակում է օտյալ։ Հիմա, բայց Հիսուսի անունը կոնկրետ ասենք, որ մենք նայում ենք հրեաների կյանքում, այդ անունը նորություն չէր, հին գտակարանում այդ անունով հրեաները իրենց զավակներին կոչել են, բայց սա չի նշանակում, հին գտակարանում կան այդ անունները, հենց թեկուզ Հեսուի օրինակներ որ նայենք, բայց Գործք առաքելոց 4-րդ գլխում մենք կարդում ենք շատ հրաշալի մի հատ համար, Գործք 4:12 Եվ այլ մի ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետև ուրիշ անուն էլ չկա երկնքի ներքև մարդկանց տրված, որով կարելի լինի մեզ փրկվել։ Այստեղ տեսնում ենք, որ Պետրոսը Սուրբ Հոգով լցված խոսում է իշխանների, Իսրայելի տերերի հետ, եւ այստեղ արդեն այն Պետրոսը չի, որ միջև մկրտություններ բնականաբար, եւ շատ հստակ դնում է խնդիրը։ Եվ այդ մի ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետև ուրիշ անուն էլ չկա երկնքի ներքև մարդկանց տրված, որով կարելի լինի մեզ փրկվել։ Ուրեմն միակ ճանապարհը Քրիստոսն է։ Բայց մինչև սրան հասնելը, ինչպես ասում են, դեռևս պետք է հատուկ կարգավիճակում լինեին աշակերտները, որպեսզի կարողանային սա հասկանալ։ Ինչու եմ ես սա ասում, որովհետև աշակերտները բազմաթիվ անգամներ միշտ խոսելի էին, Եթե Սուրբ Հոգով չէին առաջնորդվում, մեր նման մարդիկ լինելով ցանկացած պահի կարող էին սայթաքել։ Եվ նման պարագաներ մենք տեսնում ենք այլևս։ Ինչ էր տեղի ունեցել, երբ որ աշակերտները պետք է կատարեին Տիրոջ կամքը։ Նրանք շատ գիտեին, որ պետք է գնային ավետարանչության, պետք է Տերը ասել էր Իսրայելի կորած ոչխարների հետևից գնացեք եւ իրենք դնում էին, սակայն մենք ընթացքից տեսնում ենք, որ աշակերտները այդքան էլ հաջողությամբ չէին կատարում իրենց գործը։ Եվ ինչն էր իրենց գործի սխալը, որ իրանք ընթացքի մեջ սխալներ թույլ էին տալիս։ Սուրբ Հոգով մկրտվելուց հետո միայն, երբ որ աշակերտներին Աստված Սուրբ Հոգով կլցներ, այդ ժամանակ անթելի կարող էին գործել Տիրոջ փառքի համար, թեպետ էլի վրիպումներ կունենային մինչև վարդապետական ամբողջությունը հասնել։ Դա էլ ասեմ ձեզ, որ ամբողջական Քրիստոսի վարդապետությունը Նոր Գտակարանի ասենք թղթերի գրվել է, տարիների մեջ է եղել։ Մինչև 95 թիվ, օրինակ 95 թվականին, եթե հայտությունը գրված չլներ Հովհաննես առաքյալի կողմից, այս խաստոլոգիկ, այսինքն Քրիստոսի երկրորդ գալստյան վերաբերյալ մեր գիտելիքները պակաս կլինեին։ Սա հասկացա՞ք ինչ եմ ուզում ասել, վերջին օրերի վերաբերյալ։ Բայց սա չի նշանակում, եթե 45-50 թվականներին ննջել են հավատացյալները իրենք չեն փրկվել, ոչ, չներ, վարդապետությունը բացառությամբ այն առաջին, որ ապաշխարություն, վերստին ծնունդ, ջրով մգրցություն եւ Սուրբ Հոգու մգրցություն, որը տանում է դեպի փրկության, բացառությամբ այս ամենը, որ մարդն արել է, եթե վարդապետության առանձին խորություններ դերևս չի տիրապետել, ինքը փրկված է։ Բայց վարդապետության տիրապետումը այդ փրկությունը առավելագույնս պահպանելու երաշխիք է տալիս։ Ամեն։ Միտքս հասկանում եք ինչա։ Մենք փրկվում ենք շատ բարի, սակայն ամբողջ վարդապետության իմացությունը Սուրբ գրքի օգտակար է մեզի կատարյալ լինելու, ինչպես գրված է ամեն Աստվածաշունչ գիր, օգտակար է շտկելու, հանդիմանելու եւ այլն։ Սակայն եթե մի տատիկ սա չի տիրապետում, սա չի նշանակում ինքը փրկված չի։ Սա հասկացան, չէ՞ յաներ։ Այո։ Ուրեմն Ղուկաս ավետարան 9:51 խոսքից։ Եվ եղավ, երբ նրա վերանալու օրերը կատարվում էին, նա իր երեսը հաստատեց, որ գնա Երուսաղեմ, եւ իր երեսի առաջին պատգամավոր ուղարկեց եւ գնացին Սամարացիների մի գյուղը մտան, որ նրա համար բան պատրաստեն։ Տեսեք, Տեր Հիսուսը աշակերտներին ուղարկեց, որպեսզի Սամարիայի միջով էին գնում, ուղարկեց, որպեսզի գնան այդ գյուղ, նրա համար մի բան պատրաստեն, այսինքն հանգիստ լիներ այնտեղ, թերևս նաև ընթրիկ անեին։ Բայց նրանք չընդունեցին նրան, որովհետև նրա երեսը ուղղված էր Երուսաղեմ գնալու։ Շատերն ասում են, բայց եթե Երուսաղեմ էր գնում, ինչու իրան չընդունեցին։ Որտեղ խնդիրը շատ պարզ էր, նախ նրանց արտաքին հագուստը խոսում էր այն մասին, որ իրենք հրյա են, երկրորդ, որ իրենք ուզում են իջևանել եւ պետք է շարժվեն դեպի Երուսաղեմ, քանի որ Սամարացիներն էլ Երուսաղեմի հրյաների հետ չունեին, այդ իսկ պատճառով ոչ Քրիստոսին էին ուզում տեսնել, ոչ էլ իր աշակերտներին։ Երբ որ նրա աշակերտները Հակոբոսը եւ Հովհաննեսը տեսան, ասեցին՝ «Տեր, կամենում ես ասեն կրակիչնի երկնքիցը»։ Եվ նրան սատկեցնել, ինչպես Եղիանել արավ։ Նա էլ դարձավ սաստեց նրանց եւ ասեց. «Դուք չգիտեք, որ հոգու է, որովհետեւ մարդի որդին չեկավ մարդկանց հոգիները կորցնելու, այլ ապրեցնելու»։ Եվ գնացին ուրիշ գյուղ։ Տեսեք, ինչ կարևոր համար է սա։ Ամբողջ խնդիրը կայանում է սրանում, որ աշակերտները իրենց բացառիկ էին տեսնում։ Եվ իրենք մտածում էին, որ իրենք բացառիկ են, եւ փրկությունը միայն հրյաների համար է։ Հրյաներից դուրս փրկություն չկա։ Ոչ մի օտարացի հեթանոս արժանի չէ փրկության։ Եվ նրանց համար մենակ որ չեն ընդունում կրակ պետք է իջեցնել։ Բայց Տերը ուզում էր այդտեղ գնալ։ Եվ այս մասին ես ասել եմ, որ Ղուկաս ավետարանի ավելի շատ է գրում փրկի եւ փրկության մասին, սա ես ուզում եմ շեշտել։ Ղուկաս 2:31-32-ը կկարդանք քիչ հետո։ Ուրեմն Փրկչի, փրկության, խավության, թողության մասին Ղուկաս շատ է խոսում։ Եվ Հովհաննես ավետարանիչն էլ մեկ նախադասությամբ, որ ինքն աշխարհի փրկիչն է, Հովաննես 3:16-ում մենք գիտենք արդեն։ Բայց ելեմ կրկնում Ղուկասի մոտ շատ ավելի է բոլոր ազգերի, բոլոր ժողովուրդների համար փրկության այս գաղափարը ընդգծված։ 10:25-37 համարն էլ ընթերցենք։ Եվ ահա մի օրինական վեր կացավ, փորձում էր ասելու՝ «Վարդապետ, ինչ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ»։ Պատմությունը գիտեք ինչն է, Սամարացու օրինակն է, բարի Սամարացու։ Իհարկե, ճիշտ կլինի ողորմած Սամարացու արտահայտությունը։ Հիմա ինչ է ստեղ տեղի ունեցել։ Տեր Հիսուսը այսքանից հետո կարծես Ղուկասի անմիջապես ասենք 9-րդ գլխից հետո մենք թերթում ենք ու տեսնում ենք ոնց որ թե աշակերտների հենց իրենց հակառակ Տերը մի հատ օրինակ է վերում եւ վերջում բարձում է այս գործի մեջ, այս պատմության մեջ ով է լավագույնը դուրս գալիս։ Նա որ ողորմություն արեց, իսկ այդ ողորմություն անողն ով էր, Սամարացին։ Հիսուսը պատահական չի վերցնում այս օրինակը, որ աշակերտների մեջ աստիճանաբար քայլ առ քայլ հասկացնի, որ դուք հերիք է Սամարացիներին ոչինչ համարեք, որ իրա փրկությունը ողջ աշխարհի մարդկության համար է, եւ միայն նրանց համար չէ, ովքեր որ իրենց համարում են Մեսիայի ժառանգորդներ։ Հովհաննես 4:4 խոսքից երբ որ կարդում ենք ու մենք հանդիպում ենք Տեր Հիսուսը Սամարիայով անցնում էր եւ հենց ինքը հատուկ ընտրեց Սամարիայով։ Սամարիայից անցնելու ժամանակ ինքը ջրհորի մոտ նստեց։ Կնիկինը եկավ, որպեսզի այդտեղի ջուր հաներ։ Պատմությունը դեռ արդեն քաջ հայտնի է։ Դարմացան որ Սամարացի կնոջ հետ էր խոսում, 2 օր մնաց Սամարիայում եւ այնտեղ այդ կինը բոլորին հրճակել տվեց Հիսուս Քրիստոսին։ Սա առաջին շոկային մի հատ հարված էր աշակերտներին, որ առաջին անգամ հասկացան, որ փրկիչը չի եկել միայն հրյաների համար, թեպետ ժամանակ առ ժամանակ իրենց մեջ էլի պետք է դա այնուամենայնիվ արտահայտվեր։ Կոնկրետ արտահայտվել էր ինչու՞մ։ Երբ որ հարյուրապետը եկավ, չէ՞ ինքը դիմեց Տիրոջը, եւ Հայրապետին արած իր գթությունն ու ողորմությունը այնքան մեծ տպավորություն թողեց շրջապատի վրա եւ անգամ Տիրոջ վրա, որ Տեր Հիսուսն ասեց, որ Իսրայելի մեջ անգամ ես այսպիսի հավատք չգտա։ Պատկերացնում եք, չէ՞, Տեր Հիսուսն անընդհատ հրեաներին, աշակերտներին ուսում էր իրենց մեջ կոտրել այդ կարծրատիպը, որ ես մենակ ձեր համար եմ կամ Մեսիան միայն հրեաների համար է։ Մարդը միշտ այդպիսի հատկություն ունի։ Ինչ հատկություն։ Երբ որ Տերը իրան մի բանի է հասցնում, իրան ներսում արդեն մի բան կարտելով, մյուսներին արդեն ինքը տեսնում է վերևից։ Հիմա եթե Աբրահամ ունեին, եթե օրենք ունեին, ուրեմն իրենք լավն էին բոլորից։ Նույն ձևով այսօր շատ հարանվանություններ ինչ որ բրենդային բաներ են իրենց մեջ ստեղծել եւ դրանով մտածում են, որ իրենք բացառիկ են։ Բացառիկության մանիայով չպետք է տարապենք։ Ամեն։ Այսպիսով, եթե ամփոփելու լինենք, այդի շատ համարներով մենք կտեսնենք, որ հետագայում գործակալություն Պետրոսի Կորնելիոսի տուն կգնա ու նոր վերջապես կհասկանա, որ փրկությունը նաև հեթանոսների համար է, որ Սուրբ Հոգու մկրտությունը նաև հեթանոսների համար է։ Մինչև խաչելությունը, մինչև Հիսուս Քրիստոսի թափած արյունը եւ մինչև նրա հարություն առնելը գող հրեաների եւ աշակերտների համար Տեր Հիսուսի փրկչական առաքելությունը խորությամբ հասկացված չէր, ավելին ասեմ ձեզ, ոչ մեկն էլ չէր հասկանում, թե կոնկրետ Մեսիայի փրկիչ լինելը ինչին է ծառայելու, ինչից է փրկելու, բոլորի մտքում միայն մի բան էր, որ նա կազատագրի հռոմեական կայսրությունից եւ իրենք կստանան ամբողջ աշխարհը տիրելու մեսիական խոստումը։ Սրանից ավել հրեաները չէին սպասում իրենց Մեսիային։ Անկամ հարությունից հետո Էմաուսի ճանապարհին աշակերտներն ասում էին, իսկ մենք կարծում ենք, թե նա է։ Սա պարզ եղավ չէ բոլորից, որ Տեր Հիսուսը որպես փրկիչ հին ուխտում եւ նոր գտականի աշակերտների կյանքում խորությամբ հայտնի չէր։ Նրա մարդեղության մասին խոսեցինք, նրա ծնունդի մասին խոսեցինք, խոսեցինք նրա փրկիչ լինելու մասին, հաջորդ անգամ կշարունակենք նրա օծյալ լինելու մասին եւ կմանրամասնենք դարձյալ թեմայի մի քանի ասենք մասեր։ Սրանք ընդհանուր ակնարկներ էին մեր սիրելի փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու։ Կարելի ասել, որ քայլ առ քայլ աստիճանաբար մենք ամսո խոսքի շրջանակներից գնալու ենք այս ճանապարհով Հիսուս Քրիստոսին լավագույնս ճանաչելու։